Şey masina. Ժողովուրդ նորից կրկնակի ոչ եմ անում, գալիս եմ, կրկնակի ոչ եմ անում, չեմ ասում հայաստանցիներին, չեմ ասում Երևանցիքին, չեմ ասում Աբովյանցիքին, Կոտայքի, Սյունիքի մարդ. Ասում եմ ընդհանուր հայ ազգի, ընդհանուր հայ ազգին, տղեր, հասկանում եմ տիժերա, ենք մուքել ենք սոր բարձավ ապրում. Ամիսը այդ մարդում ասած 200 000 փողոնքտամ հալա մի հատ էլ առաջի կարգի աշման թամոնինք, մեր պիտի այմ մարդին փոշկին ամեն էլ կորալ մին ձյալի զնանը մի հատ էլ պերեսատ կանինք. Այդ ամեն դժվարությունը ինձ ծանոթա, բայց ինձ էտ ավելի, ավելի ցավալիա, այն պահը, մեր հատեստի ես ում հաստատ, ես քանը չլի հայրենասերն են, շատ շատը, կտրվին, մի օր, երկու օր, կտրվին հավաքվին, Evet, yekala kançal, merji Sergin Paşinyan araç, püs yekal miyat asak kısal utak çilal, püs yekik zhovu. İni Qarabağçı, ini Hayastancı, hayaz. Qarabağçı, Hayastancı çumasım, hayaz. Yerkaçık, tak çilal. Mart ver çara vozala, marnı mı çevak bir ülkada saçıyorsun, mi bacak çür hame pul pulaka. Bayt hatta men keşim, her yüksan azlar mart, hanen de şırca pakma meç. Bayt hatta este her yüksan o ki mart çıha vakfal. Եթե հավաքվալ ես ած ազգային անվտանգության աշխատակիցները քաղաքացիական համազգեստավ մաչա տյուսոնին տակին պենչը մննան։ Ան էթալը, թե պատերազմի էթալը, պատիվահայի համար, որովհետև չենք հետում նրա համար, որ մեկից բիզնեսը փրկենք կամ մեկի 3 հեկտար հողը փրկենք, չէ, այդ մենք հայրենիք փրկենք, ճիշտ է, ասված խոսքա, չէ, պատերազմի ժամանակ կոչվում է հայրենիք, սրբություն։ Պատերազմը պարտավ ասում է, այս հողը իմնա է, հեկտար իմնա է, ծառ իմնա։ Ժողովուրդ, դրա վախտը չի, մի ասեք, Ջաբրայելում, Ստեփանակերտում, Խոջալում ինձ հող չունեմ, ինձ էլ չունեմ։ Իրոք չունեմ, ժողովուրդ, ուզում եք զանգեք, ում ուզում եք, մի կտոր հող սեփական չունեմ, սաղ կյանքս ապրել եմ Ղարաբաղում, 15 տարի ծառայել, կոչումով կապիտան, մի կտոր հող չունեմ, սեփական հող չունեմ, չասեք, պապան ասարքե, մաման ասարքե կամ չէ, Papayı sarkatsa papayı sarkasla. Bas tağan tağan. Tağan marta en zamanak. Yer tekuz araçı kar ira tanın kütürüme yuran zerkara. Antani kazmı. O hayin. Vayel arjanapatif kanka vabrum. Kolmekinil tüsekik tanan jovur. Tüsekik tanan. Enek nastas kandizanderin takim. Mazet este taka. Ձեզ է սար եկիկ հավաքվեցիկ եկիկ ամեն նույն քանակի 70%-ն էլ հավաքվե 99%-ը վստահեցնում վերկրալանը կես հարցի լուծում տակ տանը նստելա Սոր Ղարաբաղն քազնեմ Արցախն քազնեմ մեր ժողովուրդին նայեք իմ ծնողներս դեղն իմ քերիս իմ քույրերս իմ ախպերներս իմ հալալ ախպերս յուրան խոցն հդ Սոր եթե Ղարաբաղ քազնենք եկյուց կլանեն հատեստը նիմանին հատեստը Հատեստը այն արդեն կամն տեսնում է Թուրքիան դրոշը մաշինի իրան թխած մուղամը միացրած Երևան։ Տույսը մեկա փիծած է գազի բալոնով երմում դրոշը։ Քշանում ու աշկերը չռած նայ մասը բերանդ բացես, վիզիտ կտրելու մեջ շիկորակ։ Ցենը կտրալա նստա մաշինը քշալ քեցալ։ Հասկանում ա վեր մարդուց մարդ տարբերությունը յուրան կելեն տեսնում։ Զգումն հյուրանայա վտանգը կամ։ Էս մարդուն կրելանա աշկոտում ա մի պեն ասե թա չէ։ Ասե Բներից ակին մատաղ կանի, մատաղ։ Հասկանում ա վտանգը, լոբոյ շակալ։ Հասկանում ա հարձակվեց հա փախչի։ Շոնն էլ այդ նույն կարգի։ Շոնը վեր հաճումա երա էս բրծնում, հեքուն պիրումա ցալում, պիրումա ցնում, քթեն ինքը փախչում։ Ժողովուրդ, հունցը իլալը ա զուրտնա ցկնի ծերե մեջին են նյուժել են գենը, քյլին գենը, ատա կոնչունում լի տայինում չիտի։ Արուս չնք, արուս ընտանը մնանե դերասանություն անում, ցիրկում, պենում, քյլ չեմ տասալ ցիրկում։ Այն նույն գազան արտնացրեցիք ձեր մեջ, երկաթիկ եկիք ստա հասկանանք ինչ ենք անում։ Ու եթե մարդ կա, հատա ասեմ, ես քան հատե նկարը մն, մխլա հարցեր։ Մարդ կա, եթե եկյուց այլոր սկանամ, կամ ինտարիա եկել մի հատ ապուշություն, այդ մարդը տղամարդ տղայինի կերը չիս կաղնա ասելի, վեշտա կամ ինտարիա գիրի կաց արջունման պատին կմկին կյողլ կենա։ Տղամարդ ունեցի, հատե ես քան ինքնասիրություն ու սրբություն, Արիչես կաղնա ասը ծորս ասեմ։ Ես ենեմ Երևան։ Սпасելում ստը այնքան ժամանակ ինչքան իմ հնարավորություններս ներմա։ Ինչքան ես հնարավորա, գիտում։ Այսքան հատե այսքան, հատե այսքան մի մոլեկուլի չափ շանսը
վեր հալամկա օգտվելու մեջ շանսից ճանապարհը պեցանին։ Արթուր, իսկ ինչին եք սпасելու։ Սпасելու ընդհանուր միանան մեր ղեկավարությունը Հայաստանի, Ղարաբաղի, Ռուսաստանը, Ամերիկայի մեվեր այնքան փող ընղարկում սկսին պատրաստել մարդկանց ոչ թե պահկվելու ժողովրդ տրիվոգան վերտանք փախչիկ պատվալը այլ ժողովրդ տրիվոգան վերտանք կնանեք քշանը մն պատվալը դուք կամք վայեն կամատա առաջնագիծ հատե հատե տրանում սպասեմ վեր ժողովուրդը հասկանան վեր փախչիլա կատվին փախչիլը Ղարաբաղցի մի լապ կատվին փախչիլը մինչե մարակնանում չկա պրծավ հանեն դա պրծնանա ճանապարհը երկանքին նայն չի այ ես զարմանում եմ իրոք ինձը հատե մհեն Վեշտ հայ ցավալիա, ամոթալիա, տապճողում ու նիմնիմ։ Ես ասում չում, ես 5 դամ դի հերոսություն եմ ըրալ, չէ։ Հարամանը տվալ եմ որպես օֆիցեր, ցենս կտած հարամանը կատարալ եմ, կրած հաճում կատարիմ։ Կապում տուալ ասալ, ես հարամանը հնարավոր չէ այսքան ակապ կատարել, խնդրեմ ու օգնություն ղրկեցեք այդ հարամանը կատարիմ։ Զինվորում տասա վիրավոր, տուսում կալալ, դիակը տասալ, տուսում կալալ, թողաճում, փախաճում։ Բայց տեսնալ եմ վեր փախչողներին լալ։ Անուն չում ուզում տամ, ճինան չում ու ուզում չում։ Լոխ Հังստանա խոսքը տամ նայց հետո այնքան պենասիմ։ Վեր այդ մարդիկ վեշտ է Հայաստանա դյուսքան։ Այլ ավելի դա շքինի վեր ընդհանրապես օզիններ վեջ հայ ու աշկերի մաչի եշի։ Բայց սոր տրան վախտի չի, սոր նրան վախտի չի, մեկս մյուսին հոշոտի։ Սոր նրան վախտի չի, ասին գյումս, ես մին այնա փողունը յուրան հտեն ապրումա, ես վեշին պեն չունեմ, ես պիտի քամ խոխաս պայիմ, իմ խոխաս Պարզում ասեմ, սորի ասում ապապ, ես ինչ պենո ուզում։ Պապ, ես ինչ ամսի 11-ին, օգոստոսի 11-ին 2-3 քորից ծնունդնա։ Ամա պապա, ես ինչ պենո ուզում։ Շորում տուարտոս աշկը մչերին եշար։ Շան տղանա սուս արա խոխած գլուխ քաշկցալ յետ տարալ։ Բարչ ասեմ, շարունակում չի, պապա, գյումս պա քես պենս էցի կամ եշում ու մագազինեմ, չէ պապա ուզում, ամա ուզում վներ տակ դիստերիկոտուն չկա։ Խե, ավելի քիչ առաջ մեր ախ պերասմա երեխեն կարողա թուրքը, ես մեկը, ես մեկը Մեր դաստիարակությունից ակյա մեր խոխան Թուրքին Թուրք աղջկան կսիրի կամ Թուրք տղան կսիրի թե սաղ կյանքը մինչև վերջին շունչը մինչև վերջին կաթիլ արյունը ինքին է սպասել այս վերե Թուրքը մին տղ մի սխալ պենան է փոկո կտրե վերքցի տա մեր գենի մեջ ա դուքը փոխանցողը եթե դուք դաստիարակում չեք հետո ծերուխի մեղադրիկ վեճ ասեք մեր խոխան հայրենասեր չի ուրեմն դուք չկլալ հայրենասեր հարցել տամ իսկ եթե բավարար մարդ չավապի ու լաչինի միջանցքը շրջափակված մնա ի՞նչ եք պատրաստվում անել առաջի հերթին չեմ կասկածում որ չի հավաքվի ես սրտի խորքում վստահ եմ որ կհավաքվի երկրորդը եթե չհավաքվի էլ աստված չանի չհավաքվի այն ժամանակ դուք կտեսնեք արդեն դե արդեն իսկ իրենց ցելևիդինին ռուսի ցելևիդինի մնացածը ցույց տան զոհվելա զոհվինք բայց տղամարդ հավարի լավա զոհվինք տղամարդ զոհվինք քան թե ապրինք չոքած ապրինք չոքած ապրելու ոչ ցանկություն ունեմ ոչ մտադրություն չեմ չոքե Այո, հավաքվին, հանը այն նույն քանակի 70%-ն էլ հավաքվի։ Հերիքա իշխանությանը նույն Նիկոլ Փաշինյանին, նույն մնացածին, նույն Արցախի Մարայեկ Հարությունյանին դիմին։ Կողնորոշվեցիք, ժողովուրդ, մեկդ մյուսին այդ հիմա ճշտամություն եք անում, չեք հասկանում։ Պոլիտիկան իմ համար ամենակեղտոտ բանն է այս աշխարհում։ Երբեք չեմ ուզում մտնեմ, չեմ էլ մտնի հենց հիմա, որ ասեն արի քեզի տամ ենք падգամավոր դնենք։ Իմ փայստորագրողի հերնանիցած եթե ես եթամ, բայց հիմա ասեն արի քեզի տանում ենք, այսինչ ջոկատի հրաման տանենք դնում, այսինչ ուղղություն ավի թմս մարտի պատվով կեթամ։ Ամեն մարդ յուրան առաքելությունն ունի, պետք չի եթե դու զինծառայողես, քթդ կողում էր պոլիտիկա։ Եթե դու բիզնեսմեն ես, քթդ կողում էր բալնիցան։ Բալնիցին դոկտորը կարողան չքինի մաշին սարքել։ Մաշին սարքող մատարիստը կարողան չքինի խիրուրգին գործանը։ Ամեն մարդ յուրան գործը վերան է, այս երկիրը շատ կար ժամանակատված եմ Ադրբեջանին էլ աչքցնան։ Մնացած այլ պետություններին էլ աչքցնան։ Հələ մնացած ճուզողների աչքն էլ հանը ու հասկացնե վեր հայ ազգը, ինչքան սաղա, այնքան չոքելու իրավունք չունի։ Սխալա հայը չոքած պատմության մեջ չի եղել, թե հայելն ենք հետ դառնանք թագավորական տարիներից, նման բան պատմության մեջ չի եղել, բայց պատմությունը միշտ եղել է դավաճանություն։ Հայ դավաճանը չի կարելի դատել պետությունից, գումար հատկացնել այդ դավաճանին, որ բերդում ուտի, չէ։
Հանեք եհազնեք իրա հարազատներին Ադրբեջանին, տարեք տվեք ասեք էսի ձեռնա, էս մերը չի, շփոթել ենք։ Եհանեք հրապարակ, տվեք այդ զովասների ծնողներին, ասեք այս սրա պատճառով ձեր երեխեն, ձեր երեխու տեղը ասել է ինքը, ինչ ուզում եք արեք, թա ծնողը ինքը որոշի։ Ես վստահ եմ, մոլեկուլների կվերացի այդ մարդու, մոլեկուլների։ Բայց նորից եմ կարկանում, հավաքվեր ամիսը մեկ, երկու ամիսը մեկ, կյան, կաղնին, խոսին, ճանապար կապին, պեցանին, վազտանստը, վազտանդը, էս ամեն ինչը, արդեն վերադասնել ան նկատում, վերսա արդեն, հատը երկու օրը այս ատինը նան հանգստանան, չէ, բերիք բացատրինք, վեր ես երկու օրը կարող այնի յուրանց հետը ճակատագրական, եթե Արցախի ճանապարհը չի բացվում, վաղը չէ մյուս օրը, իմ աղբոր խոխան, մյուսի, իմ ընկերոջ երեխեն, մյուսի, մեր խոխեքը, դեշտա ուրիշին, մեր խոխեքը սոված, մեր մայրերը, մեր քույրերը, ես դա ծառայել եմ շատ դիրքերում, ծառայել եմ շատ զորամասներում, ընդհուպ տիկինի հետ կայնացա, ծառայել եմ տարբեր տեղեր, ուտի զորամաս չկա վերհանեն դը, այդ մարդ կասնա հաց կտրած չինի, ու եսօր ամեն մի կտոր հաց կտրել ատինում ու պիրանումս, ես այն հացի համը չեմ ազգում, այն էլ ուտում եմ նրա համար, ոչ թե որ ես ինձ սոված եմ, այլ ուտում եմ նրա համար, որ ուժասպար չլնեմ, կարամ ստե ոտի վրա կայնեմ, հարցի մի ձև լուծում, թե կուզ, այսքան աննշան մի բան եթե ես կարամ անեմ, մի աննշանը դուք, մի աննշան Էմյուսը, մի աննշան Էմյուսը, վստահեցնում եմ, որ այդ աննշանները կգա կդառնա մի հատ նենց մեծ նշան, որ այդ մարդիկ, ով նշաններից հեռու ափախնում, նենց կթռն եկրից, որ հետ կթե որ Ինտերպոլն էլ չի գտնելու այդ մարդկանց։ Դուք հիմա Երևանում եք, Ղարաբաղից ձեր հարազատներն ես պահին շրջապատում։ Այո, իմ ծնողներս, հայրս, մայրս, եղբայրս, երկրորդ կարգի հաշման թամ, դուստերը, էլի հաշման թամություն ունի, իմ ընկերները, իմ հարազատները, իմ աղբերները, որ հիմնդե հողում դրված են, ես խիչ պիտի կարողանամ հիմա, այն չեմ ասում, էթամ ու գամ տենց տանեցիկին տենալու, չէ, ես պիտի կարողանամ էթամ իմ հորեղբոր, իմ աղբոր, նահապետի, իմ ընկերների մտնեմ գերեզմանին, ծաղիկ դնեմ, նստեմ, երկու բառ հետո խոսեմ, իմ սրտի հանգստությունը զգամ, մի բաժակ քարի վրա դնեմ, պրծնեմ, հելնեմ ու հետ գամ։ Իմ գործերին թե Երևանում կապրեմ, թե Ղարաբաղում, բայց եթե ճամփեմ բացվի, Ղարաբաղ հաստատ ապրող եմ ես։ Հիմա ասում եմ, տուն ունեմ Ստավրոպոլում։ Հելել եմ պատերազմից մի տարուկես հետո, հիմա ապրում եմ դե, եկել եմ ստե, մնում եմ ստե, այնքան ժամանակ մինչև ես հարցին լուծում չտա։ Չեք ասում չին, ասա չին նո՞ւմ ախպեր, չենք անում, ձեր հերն անիծած։ Եթե մտածում եք, որ կարակ ստե այդ զորքը հավաքեք, որ կարակ ժողովրդի դեմ առնեք, չկա տես բան, չկա տես բան, ինչքան է շատ լինի ձեր զորքը, մեր ժողովրդի միասնությունը այդ զորքին էլ աճեցնելու ձեզ էլ հետը, եթե չեք կարում, ասեք չենք կարում, չի լինում, եթե դու սոր հելել ես, կայնում ես, Ռուսաստանի դաշտության դեմ բողոքում ես, ռուսները սենց, ռուսները դենց, Վլադիմիր Պուտինը ես, Վլադիմիր Պուտինը այդ այնգեր, այդ նույն միրատորցկի կոնտինգենտը, եթե Ղարաբաղից մի քայլ հետ քաշվի, Ղարաբաղ, մենք ստեղ չենք հասցնի մտնենք Ղարաբաղ պատերազմի, մինչև հասնենք դե 50% արդեն զոհ առնելու, հերիքա, մի կտկտեք այդ մարդկանց, փորձեք այդ մարդկանց էլ հասկացրեք, չի լինում, ես վստահ եմ, որ ինչ-որ մի բանի սպասում են, ես պոլիտիկ չեմ, նորից եմ ասում, բայց ես վստահ եմ, որ ինչ-որ մի բանի սպասում են, այդ մարդիկ էլ են սպասում, այն որ ցաղ ժողովրդի մեջ այդ մա չէ, Ուկրաինա խախանդվի, ես մեկ չեմ իմանում, Ուկրաինա կխախանդվի թե չէ, բայց օրը կգա բարինել հետը, ես դրա մեջ վստահ եմ, որտեղ մենք բոլորս քրիստոնյա ազգ եք, մի մոռանաք, մի մոռացեք, իսկ մենք Աստծո մարդ ենք, չի կարելի մոռանալ, չի կարելի այդ հավատքը կոտրել մեր մեջ, հնարավոր չի իմ մեջ կոտրել հավատքը Աստծո դեմ, հավատքով ու ոչ միայն հավատքով, այն որ հա, հավատում ենք Աստծուն, այդ Գյուլեն գամեզի չի կպնի, չէ, հավատքով, բայց խելքով, մտացեք, կազմակերպեք, ըստ ջոկատների, կնանիք, ասում ասենց, կնանիք խի, պատերազմի 90-ականների ժամանակ կնանիք չէ, հաց սարկամ են նույն առաջնագծը տալի այդ տղամարդկանց, այդ կնանիքից էլ շատ մարդ ճանաչում եմ, մինչև առ այսօր էլ հետները շփումը կա, զանգում, խոսում եմ, շատերի հետ, շատ կան, այս պատերազմն էլ է ցույց տվում, որ աղջիկերքը, մեր հետ հենց ին ես անձամբ աղջիկեր գիտեմ Մարտակերտի, ուրեմն բուժ ծառայությունը,
մի աղջիկ որ վիրավորները իր ձերքերով այսպես կանդում էր հողը քաշում քաշում հանում էր տեսել եմ ես աղջիկներին ու աղջիկ տղա կապ չունի առույցն առույցա ծնում չկա տարբերություն այն աղջիկ առույցն էլ է առույց այն տղա առույցն էլ է առույց բայց պիտի զարթնեք ժողովուրդ մի քնեք հերիքա այսպես տենում եք մի թափով սև բերետավոր գալիս ասա աղբեր լավ բռնին տարան հետո Գնացեք հետևից տենամ կպահեն դե։ Իհարկե չէ, չեք գնում հետևից։ Դա համար տանում փագում են այդ մարդու հետ ինչ ուզում անում են։ Այդ 1, 2։ Եթե այդքան տղամարդիկ, ո՞նց են տանում ձեր կողքան։ Դե թո տանին, թո կան հատես մարդին Կովկաստանին, տստամ կկարի։ Ես մարդի 21-ին Ղարաբաղից տեղափոխվել եմ։ Ես ինձ